երեք Արցախի ներկայ եւ նախորդ նախագահների դատարանում Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոց կալանքը փոխելու հարցով դատարանում գտնվելը սա ինչ որ կերպ վնասում է երկու երկրների հարաբերություններին, թե ոչ, առկա լարվածություն է նկատվում։ Ես դա գնահատում եմ որպես փաստ եւ ընդհանրապես չեմ կարծում, որ որևիցե բան կարող է վնասել Հայաստանի եւ Արցախի ժողովրդների եղբայրությանը։ Վարչապետը այդպիսի բան չի ասացել։ Վարչապետը ասել է հետեւյալը, որ եթե ինչ որ ուժեր փորձեն Արցախը վերածել հակահեղափոխության կենտրոնի, ապա Արցախի ժողովուրդը այն կվերածի հեղափոխության կենտրոնի, եւ այդ պնդմանը հետ ես համաձայն եմ։ Քննարկումներ, խոսակցություններ եղել են, կարող եք մի քիչ ավելի մանրամասներ, ինչ ուժերի նկատմամբ վարչապետը արդյոք դաշնակցության կազմակերպած ֆորումը առնչվում է եւ ինչպես պիտի վերածվի։ Ես կարծում եմ գաղտնիք չէ, որ մամուլում պարբերաբար գրում են ինչ որ լարվածության մասին, դրա վկայությունը նաև ձեր տված հարցը ինձ, եւ ըստ էության վարչապետը հենց այս համատեքստում հաշվի առնելով այդ խոսակցությունները անդրադարձել է այդ թվացյալ վտանգին, եւ ըստ էության ասել, որ այդպիսի վտանգ չի կարող լինել այն պատճառով, որ Արցախի ժողովուրդը հայ ժողովրդի մի մասն է եւ երբեք չի թույլ տա, որպեսի ինչ որ լարում ստեղծվի։ Այնտեղ չտած հայտարարություններ են հնչում, սրանք մտահոգիչ չեն, այնտեղ այսպես բարձր պաշտոնյաների կողմից են այդ հայտարարությունները հնչում, մեղադրանքներ Հայաստանի իշխանությունների, սա նույնպես անտեսել պետք է։ Ես չեմ կարծում, որ որևիցե բան պետք է անտեսել, եթե հնչում են անդրամբանական հայտարություններ ինչ-որ պաշտոնյաների կողմից, ես ցավում եմ այդ պաշտոնյաների համար, բայց միևնույն ժամանակ ուզում եմ կրկնել, որ որևիցե պաշտոնյայի հայտարություն, կարևոր չի թե ինչ ռանգի պաշտոնյայի մասին ենք մենք խոսում կամ ինչ հայտարության մասին ենք խոսում, պարզապես չի կարող որևիցե կերպ լարում մտցնել Հայաստանի եւ Արցախի ժողովրդի միջև, եւ Հայաստանի եւ Արցախի ժողովուրդները պատրաստ են ցանկացած պահի լիկվիդացնել նման վտանգներ։ Դաշնակցի նախաձեռնեց ռազմավարական ֆորում Հայաստան-Արցախ, դրա ներկային նաև իշխող ուժի ներկայացուցիչները, խոսակցություն կամ իշխանություն քննարկումներ եղել են Հայաստանի իշխող ուժի, ինչպիսի դիրքորոշումների այդ ռազմավարական Որոշ նախնական քննարկումներ եղել են, դրա անբանությունն այն է, որ այո, դա թեմա է, որը պետք է քննարկվի, սակայն եթե այս առումով նախաձեռնի ինչ-որ բան, դա պետք է լինի լավ մտածված, ճիշտ ժամանակին, տեղին եւ ճիշտ համատեքստում։ Իսկ իշխանությունը մտադիր է նախաձեռնել։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Որտեղ 2016-ին էլ հայտարարվեց համագործակցության մշակույթի ստորագրման մասին, հետո ասվեց, որ պետք է սпасեն հարմար բանը։ Ի վերջո այդ հարմար բանը ներելու ենք մեզ համար գոնե ֆիքսել ենք։ Ես կարծում եմ, որ դուք շատ լայն հարց եք տալիս եւ այդ հարցին հնարավոր չէ կոնկրետ օր նշելով պատասխանել։ Կա քաղաքական իրավիճակ, կա գլոբալ իրավիճակ, կա իրավիճակ տարածաշրջանային եւ կրկին ձեր հարցին անհնար է պատասխանել կոնկրետ, բայց կա իրավիճակ, կա աշխարհակաղակական իրավիճակ, կա տարածաշրջանային իրավիճակ, կա իրավիճակ կապված հակամարտության հետ եւ այլ բազմաթիվ գործոններ կա։ Ձեզ համար հասկանալի է դաշնակցությունը ինչու հիմա նախաձեռնեց դա, երբ 2006-ին ազգային ժողովում նրանք ներկայացվածություն ունեին, բայց այդպես ջերմեռանդորեն չէին։ Ձեր հարցի տենդենսը շատ ճիշտ է, ես կարծում եմ, որ դրամբանություն կա ձեր հարցի ենթատեքստի մեջ, այն է ինչու այն ժամանակ իշխանություն եղած ժամանակ չեն արել, բայց ես չեմ կարծում, որ դա այդքան կարևոր հարց է քննարկման համար հիմա։ Նկատի ունեմ ձեր դաշնակցության հարցը։ Ես համաձայն չեմ ձեր պնդման հետ։ Պարոն Ռուբինյան, առաջիկա օրերի նաև ՀԱՊ գլխավոր քարտուղարի հարցն է քննարկվելու, հայկական կողմի դիրքորոշումը սրա հետ կապված, ինչպես ինչի է փոխվում։ Հայկական կողմի դիրքորոշումը հայտնի է եւ ոչինչ չի փոխվում։ Այսինքն միջև ժամկետի լրանալը հայկական կողմը շարունակելու է պնդել, որ հայկական կողմը ունեցել է մի քանի սկզբունքների հետ կապված դիրքորոշում, որ եվ դրանցից գլխավորն այն է եղել, որ ըստ էության
կա իրավիճակ, երբ որ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը դադարել է լինել այդ պաշտոնում եւ կարգավորված չէ, թե դրանից հետո ինչ է լինելու, հաշվի առնելով որ կա ռոտացիոն սկզբունք եւ այլն։ Եվ մենք մեր դիրքորոշումը հայտնել ենք, որ ըստ էության մենք այստեղ գործ ունենք չհամակարգված, չկարգավորվածության հետ եւ անհրաժեշտ է դա կարգավորել եւ կարգավորել աշխատանքային կարգով։ Եվ մեր դիրքորոշումը եղել նաեւ այն, որ կա ըստ ռոտացիայի ժամանակաշրջան եւ այդ ժամանակաշրջանը պատկանում է Հայաստանին։ Եվ այս երկու սկզբունքների կամ դիրքորոշումների շուրջ են ընթացել քննարկումները եւ շարունակում են ընթանալ եւ Հայաստանը չի փոխել իր դիրքորոշումը։ Մայիսի 22-ին կրկին պնդելեք, որ հայկական Հայաստանի թեկնածուն ստանձնի պաշտոն։ Ես կարծում եմ ձեր հարցը պետք է հասցեագրեք պարոն փոխնախարին, որտեղ ես այլևս գործադիրում չեմ։ Չէ, որպես արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահ ինֆորմացիա ունեք իրենց։ Ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի, որ այդ հարցին պատասխանի գործադիրի ներկայացուցիչը։ Բարոբինյան, Արցախի խորհրդարանականների հետ այստեղ հանդիպումը նախագահներն են ասացին, որ արտաքին դիվանագիտական դաշտում Արցախյան հիմնահարցի նոր ուղղություններ են մշակվել։ Ինչ է պլանավորված անելու, թե դեռ այդ հստակ մոտեցումներ չկա, ինչ է քննարկվել եւ ինչ նոր մարտավարություն է քննարկվել խորհրդարանական դիվանագիտության դերը ընդհանրապես եւ Արցախյան հակամարտության համատեքստում մասնավորապես քննարկվել է, թե ինչպիսին պիտի լինի ընդհանրապես Հայաստանի ազգային ժողովի իրականացրած խորհրդարանական դիվանագիտությունը, ինչ փոխհարաբերություն մեջ պետք է վերջինս մտնի կառավարության իրականացրած արտաքին քաղաքականության հետ, որոնք են դրան վարման փիլիսոփայությունը, ձևը եւ մեխանիզմները, եւ թե ինչպես կարող են Հայաստանի եւ Արցախի խորհրդարանները համագործակցել այս համատեքստում։ Պարոն Լուբինյան, ի նկատի ունենալով Ադրբեջանի արտաքին նախարարի հայտարարություն, որ իրենց համար սկզբունքային է Արցախը, իսկ լուրջի վերադառնալու բանակցությունների քննարկումներ եղել են կամ նախատեսվում են մեր հետագա քայլեր գործողությունները, որոնք պետք է քննարկումներ միշտ կան բոլոր մակարդակներում, թե գործադիրի մակարդակում, թե խորհրդարանական մակարդակում։ Ես պետք է ասեմ, որ մեզ համար էլ սկզբունքային է, որ Արցախը վերադառնա բանակցային սեղանի շուրջ։ Այսինքն բանակցությունները մտնում են Հակոբ։ Ոչ, ես կարծում եմ բանակցությունները կամ ընդհանրապես արտաքին քաղաքականությունը մի քայլանոց երևույթ չէ եւ պետք չէ ամեն հանդիպումից կամ ամեն տարաձայնությունից հետո ակնկալել, որ բանակցությունները մտել են փակուղի կամ խոսակցությունները մտել են փակուղի, կա գործընթաց։ Մենք ունենք դիրքորոշումներ, մենք ունենք սկզբունքներ, եւ մենք այդ դիրքորոշումները եւ սկզբունքները հետեւականորեն են ներկայացնում ենք թե միջնորդներին, թե այլ բարեկամ պետություններին, թե Ադրբեջանին եւ թե բոլորին։ Իսկ սահմանային լարվածությունը նվազեցնելու պայմանավորվածություն տեղեկ է ներքին եղել է Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի Ստրասբուրգում շատ կարճ։ Ինչպես տեղյակ եք, կա գործընթաց այդ առումով, կա ուղիղ կապ կողմերի միջև, ինչը թույլ է տվել վերջին ամիսներին նվազեցնել լարվածությունը եւ ինչ չկա։ Կրկին աճ Այո, եւ բարբերաբար այդ ուղիղ կապի միջոցով խոսում են կողմերը։ Բնականաբար իրավիճակն այնպիսին է, որ միշտ էլ կա վտանգ, որ լարվածության աճ կլինի։ Շնորհակալություն։